2017 թվականին համացանցում լուրեր տարածվեց, որ երգիչ Մեկեր Արմենյան ամուսնանում է։ Ակտիվորեն տարածվում էր երգչի հարսանիքի կադրերը։ Բանն այն է, որ երգիչը նախքան այդ երբեք չէր հանրայնացրել իր անձնական կյանքը, և բոլորի համար անակնկալ էր այս ամուսնությունը։ Նրա ընտրյալը Արմինեն էր, ով ուսուցչուհի էր։ Երեկվանից համացանցում լուրեր են տարածվել, որ Արմինեն և Մհերը միմյանց չեն հետևում ինստագրամյան հարթակում։ Ավելին, նրանք ջնջել են համատեղ բոլոր լուսանկարները, որոնք նախկինում հրապարակվել էին իրենց էջերում։ Իրականում նրանք ամուսնալուծվել են թե ոչ, դեռևս հստակ հայտնի չէ։ Նշենք, որ վերջերս Մեկեր Արմենյան տետատետ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր Մհեր Բաղդասարյանին։ Վերջերս մի քանի բացահայտումներ էր արել հաղորդման շրջանակներում նա պատասխաներով Մհերի այն հարցին, թե իրականում նա թույլ չի տվել, որ Նադեժդա Սարգսյանի ժառանգները շարունակեն Դորեմի քոլեջի գործողությունը, ավելին, նա ցանկացել է փոխել քոլեջի անունը, երկեչը մասնավորապես այս առիթով ասել է. «Ես լսեմ ձեր հաղորդման շրջանակներում Էմիի մեկնաբանությունները այս հարցի շուրջ, իրականում շատ կցանկանեի, որ այդ հարցերը Էմին բարձրաձայնի ինձ զանգելով, բայց ինչևէ ես շատ հարցեր ունեմ. Նադեժդա Սարգսյանը իր առողջական վատ դրության ժամանակ իր քոլեջը փոխանցել է մեզ, ինձ ու Վրեժ Կիրակոսյանին, մեր տիրապետմանը, նա դա արել է իր կենդանության օրոք, նա մեզ ասել է պահեք այս քոլեջը ու դա մի կորցրեք, այդ քոլեջը ունի բազմաթիվ խնդիրներ, Էմին դրանց մասին գիտեր, ոչ մեկ ոչինչ չի խլել, դա պետական քոլեջ էր, Էմին նույնպես կարող էր մասնակցել ընտրություններին ու ինքը դառնալ տնօրեն. Այլ հարցը, թե ինչու Էմին վերցրեց Դորեմին, դուրը ճրխկացրեց ու տարավ այլ տարածք. Իրեն ոչ մեկ չի ասել գնա։ Էմին ոչ մեկ չի նեղացրել ու ես չեմ հասկանում, թե ինչի է նա այդ կարծիքին։ Հարցին, թե նա չի ամաչում, որ քոլեջի անունը դրել է Շարլ Ազնավուրի անվան, այլ ոչ թե Նադեժդա Սարգսյանին, նա պատասխանել է, որ ոչ չի ամաչում, քանի որ դա արել է, որպեսզի բախումներ չլինեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։